David Chakhalyan armavir huzmunk kach ka Բնականաբար huzmunk-ը շատ քիչ նորմալ Խանգարի երկեցողությանը թե ոչ Կարծում եմ որ ոչ Այ կարծում եմ դե քեզ հաջողություն Դավիթը գնում է բեմ հաջողություն ենք մաղթում տեսնենք թե ինչպես կերկի եւ ինչ կասի ժյուրին դա է ամենակարևորը Բարև ձեզ Բարև ձեզ կներկանաք Ես Դավիթն եմ Չախալյան արմավիրի մարզ քաղաք արմավիր Դավիթ ճիշտ եմ հիշում որ եկեք մասնակցել դուք Այո X factor երրորդին X factor երրորդին մասնակցել բայց ինչ եղավ որ շարունակեցիք Եգոր Գլումովի խմբից էի ճիշտ ասած եւ 4 աթորի մենամարտ փուլից դուրս մնացի Հասկացա բայց համաձայն եք որ դուք դուրս մնացիք Իհարկե համաձայն եմ Ողջույն բոլորին, ես Դավիթ Նեմչախելյան, Արմավիրի մարզ քաղաք Արմավիր 26 տարեկան։ Զբաղվում եմ երաժշտությամբ, երգով, երգը ինձ համար զբաղմունք չի, երգը ինձ համար նախասիրություն չի, ինքը իմ համար աշխարհ է, ինքը իմ համար կոնկրետ կամ մասնագիտություն։ Զբաղվում եմ հասարակական կազմակերպությամբ, ժառ համահայկական երիտասարդական հասարակական կազմակերպության Արմավիրի տարածքային ղեկավարն եմ, ինչպես նաև ղեկավարում եմ Ժայր երգի ստուդիան։ Գնացինք։ Մարե, երբ նայում եմ սահմանից դուրս, սիրտս ցավից գալարվում է։ Կցում ենք արդեն գլուխ, բայց դու ունես այդ զվուկը։ Դեթ նոտան ունես, չեք իշտում, դեթ նոտան ունես։ Երգել եմ մանկուց, իսկ ավելի լուրջ սկսել եմ վերաբերվել Արդեն 3 տարի գիտար սիրողական եմ նվագում, ես 1 տարի արդեն։ Իսկ նախընտրում եմ ավելի շատ էստրադային փոփ կատարումներ, հիմնականում զբաղվում եմ սիրածս նախասիրություններից, զբաղվում եմ սպորտով արդեն 14 տարի։ Տարբեր սպորտաձևեր, սկզբից գիմնաստիկա եմ պարապել դեռ փոքր հասակում, Մարտեր առանց կանոնների, իսկ հիմա ուսումնասիրում եմ Վինչուն մարտարվեստը։ Մասնակցել եմ X Factor 3-րդ նախագծին, ասել եմ մինչև 4 աթորներ մենամարտ փուլ, եղել եմ Եգոր Գլումովի տասնյակում։ Ում խոստանամ, ում մոռանամ, ում ես գրկեմ, ով է կանչել Միանշանակ փոփոխությունները շատ մեծ եւ ակնհայտ են լինելու, քանի որ երկու տարվա ընթաց աշխատանքը տվել է իր արդյունքները։ Մասնակցել եմ բազմաթիվ մրցույթների, ունեցել եմ հաջողություններ, ունեցել եմ ինչպես նաեւ ձախողումներ, բայց ցանկացած պարտություն ինքն օր հաղթանակի սկիզբը, ինչպես ասում են։ Դավիթին ասում եմ ոչ։ Ոչ։ Ես կոնկրետ նպատակով մասնակցում եմ X Factor-ին, ոչ թե հաղթելու դրանք երկրորդ, երրորդ, չորրորդ, կարևորը ես տպավորի ջելույթ ունենամ, ես ինձ ներկայացնեմ։ Եվ ինչու՞ չէ ճանաչում, որովհետև ինքը տալիս է իրականում ճանաչում։ Եվ հնարավորություն արտիստներին, երգիչներին, որպեսզի կարողանան թե աշխատել ջուրի հետ, թե կարողանան աշխատել միկրոֆոնի հետ, թե բեմ որպես վերջը հեռուստատեսություն, որը իմ կարծիքով ամենակարևորն է։ Ուզեմ ասեմ, հենց այդ պահին դուք ինչ որ հարցեր չծակեց, բայց ինչի՞ բան, որովհետև եթե հարցեր չի ծակե, ուրեմն ինչ որ մի սխալ նկատել եք ինքներդ ու փորձել եք այդ սխալը ուղղել։ Դե ասացին սխալը, ես էլ հասկացա ու փորձել եք ուղղել դա, հիշում եք ինչի մասին էր խոսքը։ Փորձել եմ։ Շատ լավ։ Իսկ ես ընթացքում զբաղվել եք երաժշտությամբ։ Իհարկե զբաղվել եմ, ընդունվել եմ երկեպետական թատրոնը եւ ավարտել։ Դավիթը նաեւ պտտեսագիտական համալսարանն է ավարտել, իսկ արդեն դրանից հետո վոկալով փորձեց շարունակել երկեպետական թատրոնը։ Չէ՞ կտա Դավիթը։ Ինչ եք կատարելու։ Կատարելու եմ Ջիվնի Էստեն Շվիատ։ Շատ լավ։ Չեսլավ Նեյմեն։ Ով։ Չեսլավ Նեյմեն, Ջիվնի Էստեն։ Ah.
Dziwny jest ten świat. Muzyka Czesław Niemen, tekst Czesław Niemen, śpiewa Czesław Niemen. Dziwny jest ten świat, gdzie jeszcze wciąż mieści się wiele zła. I dziwne jest to. Dziwny jest ten świat. Miałem kamień, co się dzień zapalił, co jest. Mieści się wiele zła. I dziwne jest to, że od tylu lat człowiekiem gardzi człowiek. Dziwny ten świat, świat ludzki spraw. Պատրաստվել է լայ Դավիթը, դե հիմա փորձի գլումը կամ չգիտեմ որևիցե մեկը ինչ-որ վատ բան ասել։ Zabija tak jak nożem. Lecz w ludzi dobrej woli jest więcej i mocno wierzę w to, że raz świat nie stygnie nigdy dzięki nim. Nie, nie, nie na wszej czasie. Najbliższy czas nienawiść zniszczyć w sobie. Erik, testujmy i rapaga marcakcji. Lecz ludzi dobrej woli jest więcej i mocno wierzę w to, że raz dzięki nim. Nie, nie, nie. Najwyższy czas nienawiść zniszczyć sobie. Jari Kozmasek, Ova Ice Martin, David Tansas. Oho. Ես բան չեմ տեսել։ Ես ուղղակի խառնված եմ իրար, ես քո կատարումից։ Ամբողջ ընթացքում չի հասկանում, դու կենթանի ես երգում, ֆանագրամա ես երգում, ինչ ես անում մեր հետ։ Գժոտ, բրավո, անկեղծ, բրավո։ Դավիթ ջան, գերագույն, գերագույն հաճույք ստացանք բոլորս։ Իսկապես մեծ անանկնկալ է մեզ համար, դա ինչ որ դուք կատարեցիք, դուք լրիվ խենթ երգիչ եք, խենթ։ Եվ իսկապես դուք մեծ արժանի եք, մեծ ապագա ես ոլորտում, կեցեք, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն ձեզ։ Դավիթ, շնորհակալեցեք բոլորին, ես հիացած եմ ուղղակի, դուք սուպեր տաղանդ ունեք, շնորհակալություն, որ չեք հիասթափվել կես ճանապարից, շարունակել եք աշխատել
եւ հասել եք ավելի ինչ որ մեծ բարձունքի։ Ես շնորհակալ եմ ձեզ, որ այսօր այստեղ եք։ Խոսքեր չկան ասելու, ավելորդ է ամեն ինչ այս պահին ասելը։ Սուպեր, ամեն ինչ հրաշալի է։ Բրավո։ Ինչու՞ չեմ ավարտի։ Կոլեգաներից նման զարմացած չեմ, քանի որ Դավիթին լավ հիշում եմ։ Ձայնը բնատուր նա ուներ։ Տեսնում եմ, որ ոչ այն փոփոխություններ կա դեպի լավը։ Սպորտով շարունակում ես զբաղվել։ Իհարկե։ Անդեղել են հաջողությունների հասնում։ Դե ճիշտ ասած չէ, սիրողական եմ հիմա ավելի շատ։ Սիրողական հիմա ավելի, այսինքն ընտրեցիր վերջը երաժշտությունը, այսինքն այն մեր խոսակցությունը սպորտը թե երաժշտությունը, ընտրեցիր երաժշտությունը։ Միանշան։ Շատ հաճելի է, որ մարդիկ չեն կոտրվում եւ շարունակում են պայքարել։ Անցնենք վճիռների։ Այո։ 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 Շնորհակալություն։ Գարիկին էս անկեղծ ասած տենց ոգևորված չէի տեսել։ Հասով զրո։ Հա, ասա, զգացմունքների քո բեմում այդ։ Մտածում էի քիչ կհուզվեմ, բայց իրականում ավելի շատ հուզվեցի։ Այսինքն եթե հուզված էր, հա, որ հուզված չլինեի, դու ընդհանրապես։ Ես լավ երևի, հա, կարող վատ երկեի ավելի, եթե հուզված չլինեի։ Ցանկությունը մեծ էր, որ մասնակցեի ու ես արեցի դա։ Հուզված էի շատ, չափից դուրս հուզված էի, չէի սպասում նման արձագանք, թե ժյուրի, թե հանդիսատեսի կողմից, որոնցից քո շնորհակալ եմ, երախտապարտ եմ, եւ դա ավելի շատ պարտավորեցնող է։ Ուղղակի ես կարամ ասեմ, X-Factor ամենալավ նախագիծ է։